Մարզում ամենամեծ թվով 1111 աշակերտ ունեցող Գյումրու թիվ 7 հիմնական դպրոցը տարին ամփոփելով 2018-ը ամենահաջողակներից է համարում։ Դպրոցի մանկավարժական կազմը հպարտությամբ է խոսում աշակերտների անցնող տարվա ձեռքբերումների մասին, այդ թվում ուրախանում նաև դպրոցի մյուս հաջողություններով։ Ձեռքբերումներն այնքան լուրջ են, որոնց մասին չխոսելը ճիշտ չի լինի, որովհետև դրանք կապված է ուսուցչական հանրույթի լուրջ աշխատանքի հետ եւ ինչու՞ չէ նաեւ աշակերտական հանրույթի կատարած աշխատանքի հետ, որի հրամայականը այսօր խոսելն է, շնորհակալություն հայտնել է ձեռքբերումների մեջ ունեցող ամեն մեկի ներդրման համար։ 2018-ի սեպտեմբերը դպրոցի համար առանձնահատուկ էր։ Այս ուստարում դպրոց մուտք գործեց 160-ից ավելի առաջին դասարանցի։ Առաջին դասարանցիների հավաքագրումը յուրաքանչյուր դպրոցի համար վարկանիշային ցուցիչ է ըստ ինձ։ Լուրջ ձեռքբերում ունեցանք նաև նախակրթարանի աշակերտության թիվը, սաների թիվը ավելացնելու առումով ունենք շուրջ 90 նախակրթարանի սաներ։ 2018-ին դպրոցը համալրվեց նաև 60 հայրենադարձ աշակերտներով տարբեր երկրներից։ Ամեն մի հայի երազանքը կատարվեց մեր դպրոցում, ներկախտ ապահովվեց։ Այդ երեխաների հետ աշխատանքը մեզանից պահանջում է հոգեբանական մոտեցում խնդրին, որովհետև յուրաքանչյուր երեխա տարբեր երկրից է եկել, տարբեր քաղաքակրթություններ են կրում իրենց մեջ եւ իրենց լիարժեք հայտարարելու համար մեր հանրույթը լուրջ աշխատանք պիտի տանի։ Թիվ 7 հիմնական դպրոցում անհատական մոտեցում կա նաև առանձնահատուկ կրթության կարիք ունեցող աշակերտների համար։ Դպրոցը համալրված է հատուկ թերապիայի կաբինետներով։ Այստեղ կան նաև մասնագետներ, ովքեր սրտացավ մոտեցում են ցուցաբերում յուրաքանչյուր երեխայի։ Մենք համագործակցելով տարբեր բարեսիրական հասարակական կազմակերպությունների հետ, հատկապես Հայկական Կարիտասի հետ, ինդեքս ծրագրի շրջանակներում ունեցանք լուրջ ձեռքբերումներ։ Կառավարեցինք հաշմանդամ երեխաների համար զուգարաններ, շուրջ 3 զուգարան, խմբային թերապիայի դասասենյակ ստեղծեցինք, ռեսուրս կենտրոն ստեղծեցինք, ունեցանք բազմամասնագիտական խմբի աշխատողների, ներառական աշակերտների հետ աշխատողների համար տարբեր դասասենյակներ եւ կաբինետներ։ Հանրապետական ու մարզային նշանակության օլիմպիադաներում ու մրցույթներում դպրոցի սաները ցուցաբերում են ակտիվություն եւ հասնում հաջողությունների։ Դպրոցը նաեւ չի դադարում իրականացնել տարատեսակ միջոցառումներ եւ ցուցահանդես վաճառքներ։ Հենց դպրոցականների ջանքերով օգնություն է ցուցաբերվում դպրոցի անապահով ընտանիքների երեխաներին։ Բարեգործ ցուցահանդես վաճառքից առաջացած գումարը ուրեմն ուղղորդվեց 15 սոցիալապես անապահով աշակերտների ընտանիքներին ամանորյա նվերներ նախապատրաստելուն եւ հանձնելու համար։ Ամենատարբեր հասարակական կազմակերպությունների հետ համագործակցության արդյունքում, ինչպես նաև սեփական ջանքերով, Գյումրու թիվ 7 հիմնական դպրոցը ապահովված է անհրաժեշտ նյութատեխնիկական բազայով։ Ամփոփելով անցնող տարին դպրոցի մանկավարժական հանրույթը եւ տնօրինությունը գալիք տարվա առիթով շնորհավորում է բոլորին, մաղթելով ամենայն բարիք։